Երկու փուհերում էլ բավական լարված իրավիճակ էր կապված ռեկտորի հարցերի հետ։ Երևանի պետական համալսարանը տնտեսագիտական համալսարանը հանգուցալուծվեց խնդիրը։ Ես նկատի ունեի պոլիտեխնիկական համալսարանը, որտեղ տեղի ունեցան ռեկտորի ընտրություններ։ Այսինքն այս 4 հիմնական բաներն են, որ այս ընթացքում տեղի ունեցան։ Համաձայն եմ ձեզ հետ, որ պետք է հետևություններ անել։ Օրինակ COVID-ի հետ կապված, COVID-ը եւ լավ ազդեցություն ունեցավ բարձրագույն կրթության վրա եւ շատ բացասական։ Դրական այն էր, որ եւ դասախոսներ եւ ուսանողները բավական զարգացրեցին իրենց թվային գործիքներին տիրապետելու հմտությունները։ Ունեցանք շատ հաջողության պատմություններ, շատ ուսանողների այս մոտեցումը ավելի դուր եկավ, բայց ընդհանուր առմամբ իհարկե, եթե մենք սեպտեմբերից էլ շարունակենք հեռավար աշխատել, կարծում եմ բարձրագույն կրթությունը շատ ծանր հարված է ստանալու, որտեղ ընդհանուր առմամբ COVID-յան շրջանը դրական չէր բարձրագույն կրթության համար։ Եվ ուսանողների սովորելու մոտիվացիան նվազեց, ընդհանուր առմամբ եւ մասնակցությունը մի տեսակ հոգնածություն կա, ամեն դեպքում այդ անմիջական շփումը մեզ պետք է, եւ եթե սեպտեմբերին էլ հեռավար լինի, արդեն շատ վատ արդյունքներ կարող ենք ունենալ եւ բարձրագույն կրթությունը շատ ծանր վիճակում կհայտնվի, առանց այն էլ ծանր է։ Բայց այստեղ մի կարևոր խնդիր էլ կա, եթե մենք դասեր չքաղենք այս իրավիճակից եւ չփորձենք այս հեռավար ուսուցման մոտեցումները ինստիտուցիոնալացնել, օրինակ ես կուզենայի, որ շատ բուհերում ներդրվեր 4+1 մոդել, 4-որ արկա դասեր, 1-որ հեռավար, որտեվ այդ թվային գործիքները անպայման պետք է օգտագործել, դա և բեռնաթափի բուհերը, և քաղաքի տրանսպորտը, և ֆինանսական առումով շատերի համար ձեռնտու կլինի, այնպես որ հետևություններից մեկը սա պետք է լինի, որ ինչ-որ բաներ պետք է ինստիտուցիոնալացնել, և ճիշտ չէ 100% արկային վերադառնալը։ Նույնիսկ բժշկություն, նմանատիպ մասնագիտությունների դեպքում էլ կան դասընթացներ, որոնք կարելի է հանգիստ հեռավար որոշ բաղադրիչներ անել։ Պատերազմը իհարկե ամենածանր հարվածներ, այստեղից պետք է շատ լուրջ հետևություններ անել, ցավոք ես դա դեռ չեմ տեսնում։ Կրթության ոլորտում այնպիսի վիճակ է, կարծես ոչ մի բան էլ չի պատահել, իներցիայով գնում ենք հանգիստ։ Ես ճիշտն ասած չեմ լսել որևէ քննարկում, չեմ մասնակցել, որտեղ ասի, լավ, հիմա պատերազմից հետո ունենք նոր իրավիճակ, ինչ ենք մենք մտածում կրթության ոլորտի հետ կապված։ Այսինքն տպավորությունը, որ նորմալ գնում ենք առաջ, կարգեր ենք ընդունում, քննություններ են տեղի ունենում, նորմալ է։ Բայց իհարկե մյուս խնդիրն էլ բարձրագույն կրթության և գիտության օրենքն է, որը թերևս ամենավիճարկելին է, այստեղ էլ անընդհատ նախարարությունը փոխեց իր դիրքորոշումը, ավելի դեմոկրատական մոդելից ի վերջո գնալով ավելի ավտորիտար մոդելի, այսինքն սկզբում 50-50 էր, առաջին փուլում փորձեցին բուհերի հատվածում տեղավորել գործատուներին, որ բուհերը ոչ միայն դասախոսներ եւ ուսանողներ պետք է առաջադրեն, այլ նաեւ գործատուներ, հետո այդ 50-50-ը դարձավ արդեն 50+1 հոգուտ կառավարության, եւ այդպես էլ օրենքը ընդունվել է, բայց դեռ սահմանադրական դատարանում է։ Սա իհարկե պայմանավորված էր պատերազմով, որտեղ գիտեք, որ պատերազմից հետո մի շարք բուհեր բավական կոշտ արձագանքեցին, նույնիսկ եղան գիտխորհրդի որոշումներ, առանձին ֆակուլտետներ, դասախոսներ հրաժարական էին պահանջում կառավարության, և գուցե այդ հանգամանքը, որ բուհերը ըմբոստություն, իհարկե ոչ բոլորը, որոշ բուհեր ըմբոստացան, մղեց նախարարությանը նրան, որ ավելի կոշտացնի բուհական խորհուրդների հարցը, որպեսզի բուհերը վերահսկողությունից դուրս չգան։